Զինուժը շարունակում է արտակարգ ռեժիմով աշխատանքը, բարև ձեզ, պատերազմական հերթական օրվա կարևոր թեմաների մասին նախամառոտ։ Հակառակորդը շարունակում է հրթիռակոծել Արցախի քաղաքները, Պաշտպանության բանակի թիրախում, Ադրբեջանի ռազմական նշանակության օբյեկտներն են, օպերատիվ դրությունը, ռազմաճակատում։ Ծնվում են հերոսների զավակները, երբ հայրը կռվում է հանուն հայրենիքի, հանուն ընտանիքի ու հանուն ժամեր առաջ ծնված զավակի։ Եվ Ջավախքը հանուն Արցախի հումանիտար օգնությանը զուգահեռ ջավախցիները նաև ֆիզիկապես են կանգնում հայրենակիցների կողքին, ջոկատը մարտի կնետվի հաշված ժամերից։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, սա մի նոր սարդարապատ է, և մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է ինքը իրեն նվիրել մեկ նպատակի, և այդ նպատակի անունն է հաղթանակ։ Միասին հանուն հայրենիքի, հանուն մեր ապագայի։ Հաղթանակը բացառապես հաղթանակն է այն ավարտը, որ մենք պատկերացնում ենք այս պայքարի վերջում։ Ադրբեջանը շարունակում է նշանառության ու կրակի տակ պահել Արցախի քաղաքներն ու գյուղերը։ Հակառակորդի Զինուժն այս անգամ նույնպես հրթիռահրետանային հարվածներ է հասցրել Ստեփանակերտ, Մարտունի, Մարտակերտ քաղաքներին, հարակից գյուղերին։ Պատասխանն իհարկե ստացել է, բայց ոչ թե համարժեք, օրինակ ռմբակոծություն Ադրբեջանի խաղաղ բնակչության ուղղությամբ, այլ քաղաքների ուղղությամբ, բայց ռազմական նշանակության օբյեկտները հողին հավասարեցնելով։ Օպերատիվ իրադրության մյուս մանրամասներն ամփոփ տեսաշարով։ Պատերազմը շարունակվում է կայուն լարված գիշերից հետո, և վաղ առավոտյան հակառակորդը վերսկսեց Արցախի Հանրապետության խաղաղ բնակավայրերի թիրախավորումը, մասնավորապես թշնամական ուժերը համազարգային կրակի սմերչ համալիրներից հրթիռակոծեցին Ստեփանակերտը, Շուշին և հարակից խաղաղ բնակավայրերը։ Պաշտպանության բանակի հակաօդային ուժերը խոցեցին հերթական բայրակտար տիպի հարվածային անոթաչուն։ Ավելի ուշ Ադրբեջանը շարունակեց նույն մարտավարությունը, որպես թիրախ վերցնելով Արցախի բնակավայրերը, մասնավորապես մայրաքաղաքն ու խոշոր համայնքները։ Քաղաքացիականների շրջանում կան վիրավորներ։ Այս ընթացքում հակառակորդը ստահոտ լուրեր տարածեց Գյանջա և Բարդա քաղաքները հրթիռակոծելու մասին։ Պաշտոնական Ստեփանակերտը հերկեց այդ տեղեկությունը, նշելով, որ իր պաշտպանական ուժերի թիրախում ոչ թե խաղաղ բնակչությունն է, այլ այդ քաղաքների ռազմական նշանակության օբյեկտները, մասնավորապես Գյանջայի ռազմաօդային բազան, մոտարաձգային և ներքին զորքերի առանձնահատուկ նշանակության բրիգադները և այլն։ Հայկական կողմ նորվա ընթացքում հերթական անգամ բարձրաձայնեց ադրբեջանական կողմից հումանիտար հրադադարը խախտելու մասին։ Հակառակորդը շարունակում է անտեսել մարտական գործողությունների վայրերում թողած հազարավոր զոհերի դիակները, որոնք պարզապես փտում են։ Օրվա ավարտին Բերդաքաղաք Շուշիից ուղերձով հանդես եկավ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը, ներկայացրեց օպերատիվ իրավիճակը հայկական երկրորդ հանրապետությունում, նշելով, որ մարտական գործողությունները շարունակվում են Արցախի հարավային ուղություններում, հասնելով մինչև Շուշիից որոշ կիլոմետրեր հեռավորության անտառային տարածքներ։ Արցախի նախագահը միավորման կոչ արեց. Դրա համար մեզ պետք է միավորվել, դրա համար պետք է կռվել, դրա համար պետք է պատժել ճշնամուն, բայց դրա համար պետք է նաև ժամ առաջ հասնել Արցախ։ Իհարկե, սա խուճապային ելույթ չէ, հակառակը, որից կրկնում եմ, հավատում եմ, քան երբևէ մեր հաղթանակի, և օրերի ընթացքում պետք է բեկում մտցնենք ճակատում, և պետք է պատժենք հակառակորդի հենց Շուշիի դարպասներում։ Եկեք միավորվենք և միասին կռվենք։ Մարտերն Արցախի տարբեր ուղություններում շարունակվում են, հակառակորդը փորձում է ամեն գնով առաջ շարժվել։ Պաշտպանության բանակը ծանր մարտերում ոչնչացնում է ադրբեջանա-թուրքա-աբեկչական խմբավորումներն ու ծանր տեխնիկան։ Դավիթ Դավթյան, Զինուժ։
Արաբոթյան ժամը 7:10-ից ադրբեջանական զորքերը հարձակման են անցել շփման գծի ամբողջ երկայնքով։ Ադրբեջանական կողմը ակտիվ հրետակություն է սկսել, թիրախավորելով նաև խաղաղ բնակավայրեր, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը։ Պատերազմն հայտարարել, պատերազմը ստմնական է։ Գնանք։ Մենք պիտի հաղթենք, որովհետև մենք պարտվելու տարբերակ չունենք։ Այս պատերազմի հերոսական մի շարք դրվագներ արդեն հայտնի են, հրապարակվել են, շատերը խրախուսվել ու շարունակում են ոչնչացնել հակառակորդին։ Ընդ որում սխրանքները միայն հակառակորդին ոչնչացնելով ու ծնկի բերելով չեն սկսվում եւ չեն ավարտվում։ Մեր շարքերում բազմաթիվ են այն տղաները, որոնք հարյուրավոր զինակիցների, ենթակաների կյանք են փրկել, ծանր իրավիճակում ճշգրիտ որոշում կայացրել ու զորքին դուրս բերել կրակի տակից, ընդ որում երբեմն նաև անձամբ իրենց վրա առնելով հակառակորդի կրակը։ Նրանցից մեկը մեր սպաներից է, զորահավաքային հերթական ստորաբաժանումը ղեկավարողը, որը վիրավորում է ստացել։ Ներսես Սիվանյանի անդրադարձը։ Չմոռացվի մարտական ոգին, դրամատրվածությունը շատ բարձր է մարդկանց մոտ։ Կուշ Սոլակյանը պատերազմի մասնակից մեր հերոս սպաներից մեկն է։ 10 տարուց ավելի սամանի մարտական ծառայություն իրականացրած եւ Չինաստանի Նանկինի ցամաքային զորքերի հրամանատարական ակադեմիան ավարտած սպան, թողնելով ռազմական բուհի դասախոսական ցուցապայտը, շտապել է առաջնագիծ եւ ստանձնել պայստազորայինների գումարտակներից մեկի հրամանատարությունը։ Ինձ պետք չէ անպայման հրաման տալ, որ պիտի գնաս։ Ոչ թե շուտ պիտի գնայ, այնպես ստացվեց, որ հենց կամավոր միացել այդ բրիգադին, նշանակվեցի գումարտակիր անտար։ Ենթակաների կարճատև վերապատրաստումից եւ ներդաշնակումից հետո մայոր Ծոլակյանն իր գումարտակի տղաների հետ շտապել է Արցախի հարավային շրջան, որտեղ ընթանում էին թեժ մարտերը։ Արդեն վարսկանների տարբեր խմբավորումներ, կուտակումները, որ գնալով շատացան, մեր հիմնական պայքարը եղել է դրանց դեմ։ Այսինքն դրանց հայտնաբերում, ոչնչացում, որպեսզի թույլ չտանք թիգունք դուրս գան։ Օրեր անց հակառակորդն անցավ հարձակման։ Իրենց բազմիցս գերազանցող ոսոխի դեմ նառնելու մարտական խնդիրը դրվեց Գուրջ Ծոլակյանի գումարտակի, Սև Հովազ ջոկատի կամավորականների եւ Արցախի ոստիկանական զորքերի ստորաբաժանման վրա։ Մտել է միանգամից մարտի մեջ խնդիրը դրել կոնկրետ զինատեսակներով կրակ բացել։ Հրետանու և մեծաթիվ անոթեջուների աջակցությամբ գրոյի անցած հակառակորդին ժամեր անց հաջողվում է ճեղքելով ձախթևը անցնել հիմնական ուղությամբ մարտի բռնված մեր ստորաբաժանման թիկունքը։ Արագ գնահատելով իրադրությունը, գումարտակի հրամանատար իր կողքին մարտնջող տղաներին հրամայում է հետ քաշվել և միանալ աջ թևում կռվող ստորաբաժանմանը, մինչդեռ ինքը մնում է դիրքում և վրա առնելով հակառակորդի կրակն ու ապահովելով ենթականների անվտանգ նահանջը։ Այդ ընթացքում իր կրակը արդեն փաստացի մենակ ին վրա էր, արդեն որ մարդ չկար, կոպիտ ասած զորքն է դուրս եկել, ավելի բարենպաստիր, որպեսզի առաջխաղացումը թույլ չտան, փաստացի արդեն մենակ էլ սինամտեր չկար, մի հատ F1 իմ համար էի պահել։ Այդպես էլ չկարողանալով գրավել միայնակ կռիվ տվող հրամանատարի դիրքը, դեմ առ դեմ մարտից խուսանավող հակառակորդը գործի է դնում ծանր հրետանին։ Հետո մի քանի պայթյուն այդ ալիքից ես էլ հետ ընկա, հետ շպրտվեցի, ու այդպես մի քանի ժամ մնացի, նոր գիտակցության եք էլի, կողմորոշվա ուրեմ գտնվում, ինչ պետք է անա։ Ծանր վիրավորում ստացած գումարտակի հրամանատարը ուշքի է եկել, երբ մարդն արդեն ավարտված էր, իսկ ինքը հայտնվել հակառակորդի թիկունքում։ Նա կապի է դուրս գալիս ղեկավարության հետ, զեկուցում իրավիճակն ու խոստանում անել հնարավորը շրջափակումից դուրս գալու համար։ Դուրս եմ եկել 3 օրում, մի կերպ էլ ոտքերս չեն ենթարկվում, այդ ողմաշարի այդ խնդիրը, անմի խոսքով էլի փոխհրաձգություն անտառներում, էլ այդ խմբերը արդեն թափանցած, դուրս եմ եկել թիկունք, այնտեղ արդեն մերոնք առաջի օգնություն, ջուր, ամենակարևորը, որ 4 օր ջուր չէի խմել։ Գուժը խոստովանում է, այդ օրերին իրեն ուժը կորով են տվել հրազատներին տված խոստումն ու մեկամյա դստերը նորից գիրկն առնելու երազանքը։ Այդ կանով անդերձ գումարտակի հրամանատարը շեշտում է, ապակին վելում պես անվարը մեկնելու է առաջնագից։ Միանշանակ
Ես ամբողջ կյանքս ծառայել եմ սահմանին, առաջնագծում։ Ես մի քանի ամիսներ որպես դասախոս ռազմական համալսարանում եմ, բայց ապակինումից հետո միանշանակ առաջնագից հաղթանակ հետ չի քննարկվում։ Ներսես Իվանյան, Մնացական Եփրիկյան, Զինուժ։ Գուցե նախախնամություն է, գուցե պարզապես զուգադիպություն, բայց այս պատերազմի օրերին ծնվում են հենց մեր հերոսների որդիները։ Մեր զինակիցներն այս օրերին մարտական ճակատում կռիվ են տալիս, թիկունքում մանկան ճիչ է լսվում, լույս աշխարհ են գալիս քաջարիների ժառանգները։ Հերոսական սերնդի հերթափոխի ծնունդն այս շաբաթ էր։ Հովհաննես Պարաշյանն է հանդիպել հայրենիքի նվիրյալ հայի ընտանիքի անդամների հետ։ Ծնվել է ամսի 26-ին 22-ից 40, 3800 կիլոգրամ, 51 սանտի բույը։ Երևանում լույս աշխարհ եկած հերթական արցախցի մանկիկն է, փոքրիկ Միքայելը բազմազավակ մայրիկի 8-րդ երեխան է։ Ցանկանում եմ մայրիկները շատ զավակներ ունենան, որովհետև ապագայ զինվորներ են։ Սա է տիկին Լուսինեի ոչ միայն ցանկությունը, այլ նաև պատասխանը իրենց խաղաղությունը խլած թշնամուն։ Արցախը վերածնվելու է, ապրելու և շենանալու է մանկան նոր ճիչերով, այնինչ պատմականորեն մերն է, մերն են մնալու է, այլ կերպ լինել չի կարող, համոզված է տիկին Լուսինեն։ Մեր հողերն է, մեր Արցախն ապապասել է կռվել 92 թվականին, սպասում ենք անհամբեր նստած, սպասում ենք, որ գնանք մեր հողը, մեր տները։ Բազմազավակ մայրը երեխաների հետ Երևան է եկել Մարտակերտից պատերազմի երկրորդ օրը։ Հրետակոծվող Արցախից Երևան տեղափոխված ընտանիքի ճանապարհը հեշտ չի եղել։ 6:30 առաջ շուտ սկսել են կրակել։ Երեխեքի քնած էին եղել։ Դե արդեն տենց զարթն անշուշտ ով ինչ կարա կարած հակավ տենց էլ առանց շոր էր բան։ Պատերազմի այս դժվարին օրերին տիկին Լուսինեին ուժ ու ժպիտ են պարգևում իր երեխաներն ու առաջին հերթին նոր ծնված Միքայելը, որին հայրը դեռ չի տեսել։ Կամավոր ռազմաճակատ է մեկնել և մինչև օրս այնտեղ է։ Հպարտ եմ, ասենք, որ դեղ է, օգնում է, չի թողել, տենց հա կարա թողնի գա, բայց չէ, պիտի մնա, օգնի մեր տղերքին, մեր ժողովուրդին, որ հաղթենք։ Գրեթե ամբողջ ընտանիքն է այստեղ ծննդատան բակում, արցախցի նորելուկի դուրս գրման օրն է։ Այս ուրախությունս մեր ապագան Աստծո բարգևն է։ Նորածնին եկել են տուն տանելու նրա տատիկը, քույրերն ու եղբայրները։ Ոչ մեկ անգամ պատերազմ տեսած արցախցի Արևիկ տատը համոզված է, այս փոքրիկը սպասվող մեծ հաղթանակի և Արցախի հարատևության ևս մեկ խորհրդանիշն է։ Ես իմանում եմ, որ հաղթությունը մեր հետևից պիտի հաղթենք և նորից մեր ազգը շարունակի ավելանա, մեծանա, աճի և սիրին։ Ուրախությամբ ու ջերմությամբ բոլորը դիմավորում են փոքրիկին ու նրա մայրիկին, մինչ հայրը շատերի պես այս օրերին ռազմաճակատում է, նրա ժամանակավոր բացակայության մասին նորածնի մեծ եղբայրն է հպարտությամբ խոսում, քաջ գիտակցելով, թե ինչու այս պահին հայրիկն իրենց կողքին չէ։ Չէ, պապան, քան ես եմ տան տղամարդը, բոլոր պապաներք Արցախում են, որ մենք խաղալ ապրենք, որ մենք հաղթենք։ Այսպիսին է պատերազմող ու վերածնվող Արցախի պատասխանը թշնամուն, ամենակրտսերից մինչև ամենատարեց, իրենց հայրենի հողում կրկին խաղաղ ապրելու և արարելու հույսով, սպասումով և հզոր հավատքով։ Հովհաննես Պարաշյան, Արշակ Խաչատուրյան, Մնացական Եփրիկյան, Զինուժ։ Շարունակեք, շարունակեք եկեղեցիներ հրթիռակոծել, ծննդատներ հրթիռակոծել, հիվանդանոցներ, տեսեք, այդ եկեղեցիներում հարսանյաց նոր ծիսակատարություններ չեն լինելու, տեսեք, այդ ծննդատներում նոր ծնունդներ չեն լինելու, ծնվելու են նորից հերոսներ, որ տուն են կառուցելու, ապրելու և արարելու են Արցախի հողում։ Դուք մոռանում եք, որ ձեր դիմաց հայոց հարապանց բանակն է, հայ զորահրամանատարը, հայ սպան, հայ զինվորը, հայ կամավորը, որ սրբազան պատերազմի մեջ է, և երբ հայրենիքը վտանգի մեջ է, նա դարերից ժառանգած ոգի ունի, ուժ ունի իր մկանների մեջ, իսկ ոգին
ոգին ամպաղտելի է, զինվորս, դու ժպիտ ունես, հաղթանակի ժպիտ ունես, ավետելու մեր որդեկորույս արյուծածին մայրերի, աչքերին ժպիտ ունես բերելու հայրերի, քույրերի, եղբայրների, երեխաների, կանանց, ձեր սիրած աղջիկների, տղերք, հայրենիքը ձեր կարիքն ունի։ Ոնց որ հիմա։ Մարտական գործողությունների վայր մեկնում են բազմաթիվ կամավորական խմբեր, համալրված եւ աղջիկներով եւ տղաներով Հայաստանից ու Սփյուռքից։ Մեր սահմաններից դուրս ապրողների շարքում հատուկ ոգևորությամբ մայր հայրենիք են վերադարձել հատկապես Ջավախքի հայրը։ Մինչև այսօր ու հիմա էլ օգնել ու օգնում են հումանիտար ձևաչափով, նույն ժամանակ ֆիզիկապես մարտնչում են ամենաթեժ ուղղություններով։ Հերթական խումբը շուտով առաջնագիծ կմեկնի։ Այստեղ կրակում են, մարզվում, պատրաստվում հայրենիքի առաջնագից մեկնելուն, հաղթելուն։ Աղքելեկցիքի դուխը տեղն է, մարտական, հաղթելու տրամադրվածությամբ։ Հանրապետության բոլոր զորավարժաններում նույն պատկերն է, կամավորականների, զորահավաքի մասնակիցների հոսքը չի դադարում։ Զինուժի սպաները բոլորին են պատրաստում ռազմաճակատ ուղարկում։ Ջավախցիներով որոշել են գնանք պահպանենք մեր սահմանը, մեր երկրի անվտանգությունը, մեր զինվորների քաջալերենք, ուշ տանք, թիգուն քրնենք ամեն ձևի, պատրաստ ենք ամեն ձևի ծառայել։ Այս հատվածում ծնունդով Ջավախքից մեր հայրենակիցներն են պատերազմի լուրը լսելուն պես շտապել են մեկ հարկի ներքո, ջոկատ են կազմել ու կրակադաշտ մեկնել։ Տրամադրությունը մարտական շատ բարձր, գնում ենք ջարդը տանք այդ անասունները, ոչ մի խնդրեմ չունեն ոչ մի։ Համավարակով պայմանավորված Ջավախքում բնակվող եւ Հայաստանի քաղաքացի հանդիսացող մեր հայրենակիցներից ոչ բոլորն են կարողացել վերադառնալ հայրենիք ու կամավորագրվել, ովքեր այստեղ են գրեթե պատրաստ են մարտի առաջադրանքի։ Յուրաքանչյուր հայ երկրում ապրող, թե արտասահմանում ապրող, պետք է գիտակցի, որ ինքը շատ մեծ առաքելություն ունի իր հայրենիքը պաշտպանելու, իր պապական հողերը, պապերի գործը շարունակելու։ Պատրաստ ենք մարտական, գնում ենք սատկացնենք մեր ճշնամուն հաղթանակից հետո։ Ծնունդով Ջավախքից հայ երիտասարդները տղամարդիկ չափազանց մեծ ցանկություն ունեն մասնակցելու հայրենիքի պաշտպանությանը, սակայն նրանց համեմատաբար ավելի երկար պատրաստություն է անհրաժեշտ, նրանք զինվորական ծառայություն կարելի ասել գրեթե չեն անցել։ Հետևաբար մարտավարությունն ու զենքի հետ շփումը սկսում են առաջին քայլից։ Մենք ստեղծել ենք այս ջոկատը, կարողացել ենք եւ անպայման մեր համեստ լուման ենք ուզում ներդնել մեր համազգային հաղթանակի գործը։ Բոլորին մեկ կազմում ընդգրկել է Ջավախքի հայրենակցական միությունը, կազմակերպության ղեկավարն էլ ջոկի հրամանատարն է, ինքն է գլխավորելու ստորաբաժանման ընթացքը դեպի Արցախի մարտնչող ուղություններ։ Որոշել ենք քաղաքային պատրաստվածություն ասենք, հետո մարտավարական պատրաստվածություն ասենք, բուժ պատրաստվածություն, ամեն բոլորի համար շատ քան ժամկետներ ենք տրամադրում, ասես հագեցած գրաֆիկով աշխատում ենք։ Օգնությունը միայն ֆիզիկապես չէ, Ջավախքը պատերազմի առաջին իսկ օրից հումանիտար աջակցություն է ցուցաբերում Արցախ աշխարհին, ուղարկելով դեղորայք, սնունդ, հագուստ եւ իհարկե գումար կարիքների համար։ Մեծ ծավալի դրամահավաք կազմակերպվեց եւ այսօր էլ կազմակերպվում է, ինչպես Ջավախքում, այնպես էլ Ջավախքյան Սփյուռքում, հատկապես Ռուսաստանի Պաշտպանությունում եւ այլ երկրներում գյուղերով են հավաքվում, համախմբված գյուղերով, այսինքն գյուղ այսքան գումար, նորից երկրորդ փուլ, նորից երրորդ փուլ, այսօր արդեն երրորդ
սուլի դրամահավաքն ընթանում ուրեմն ռուսական Ջավախքյան սփյուռքում եւ բուն Ջավախքում եւ բավական պատկառելի գումարներ են հանգանակում եւ փոխանցում Հայաստան հայկական հիմնադրամին։ Ջավախքի մեր հայրենակիցների օգնությունը շարունակվում է այսօրերին նույնպես ախալքալակի, ախալցխայի, ցալկայի, նինոցմինդայի հայերն ակտիվ նախաձեռնություններով են զբաղված, օգնելու են, աջակցելու են Արցախին ինչքան որ անհրաժեշտ լինի եւ հաղթելու են բոլորով բոլոր ճակատներում։ Դավիթ Դավթյան, Նացական Եփրիկյան, Զինուժ։ Ես խոնարհվում եմ մեր փառապանց բանակի արչեր, շարքայինից մինչև գեներալ, գեներալից մինչև շարքային։ Ես խոնարհվում եմ այն զինվորների արչեր, որոնք իրենց կյանքը տվեցին, պաշտպանելով մեզ, մեր զավակներին, մեր հայրենիքը եւ հային։ Ես խոնարհումը ոչ միայն այսօրվան է վերաբերում, եւ յուրաքանչյուր մարդ ունի ճշմարտություն, բայց դա իր ճշմարտությունն է, իրականը ճշմարիտն է։ Պատահական չէ, որ Քրիստոսը չէր ասում, ես ձեզ ճշմարտություն եմ ասում, նա ասում էր, ես ձեզ ճշմարիտ եմ ասում։ Տղերք, հայրենիքը ձեր կարիքն ունի։ Եվ Հանրապետության գյուղերի ակտիվության մասին մեր համայնքները նույնպես զինվորագրվել են, ջոկատներ են կազմել, մեկնել մարտադաշտ, ովքեր այստեղ են բերքը հավաք են իրականացնում և բերքի մի մասն էլ ուղարկում են հայրենիքի պաշտպաններին։ Նաիրա Համբարձումյանն է պատմում մեր բերքարատ համայնքների արատաձեռնության մասին։ Նախաձեռնությունը ճիշտ ասած սկսվել է դեռ հուլիսի ամսին, երբ Տավուշյան օրերին հենց դաշտի տերը, այսպես Սամվել Մարկարյանը առաջարկեց, որ իրենց դաշտից հավաքենք բերքը եւ տանենք այն ժամանակ Տավուշում ապաստարաններում կամ առհասարակ գյուղում ապրող մարդկանց։ Արդեն սկսվեց Արցախյան պատերազմը, այդ ժամանակահատվածում ես ինքս կապվեցի Սամվելի հետ եւ խնդրեցի, որ արդյոք համաձայն է, որ շարունակենք, որովհետեւ կարիքը շատ մեծ է։ Ես 40 դպրոցի տնօրենն եմ։ Առաջին իսկ օրվանից, առաջին իսկ վարկյանից մենք որոշել ենք, ասենց ասած, ամուր պահել թիկունքը եւ մենք անում ենք ամեն ինչ, ինչ հնարավոր է, որպեսզի կարողանանք անել այն ամենը, ինչը որ կուզենայինք անել առաջնագծում։ Եթե զինվորը իր կյանքը զոհում է ու դիրքը գրավելուց հետո ինքը չի մտածում, թե ես հոգնեցի, գնում եմ տուն, նույն սկզբունքով մենք ամբողջ կոլեկտիվով աշխատում ենք առանց տրտընջալու։ Եթե պետք է ինչ-որ բան օգնել, հավաքել, անել, ուրեմն մենք ամբողջ կոլեկտիվով, թե աշակերտ, թե ծնող, թե ուսուցիչ, բոլորս արձագանքում ենք ամեն ինչին։ Մեր առած իրականության մեջ ոչ թե գնահատելու համար, այլ ուղղակի մեր ունեցած հնարավորություններից մաքսիմալ եւ հնարավոր անելու համար, որպեսզի ինչքան հնարավոր է մենք հաղթանակը մտեցնենք։ Ամենակարևորը հաղթական ոգին, որ ես վստահ եմ, ենք հաստատ հաղթելու ենք, այլ տարբերակ չկա, եւ այո, բոլորը թող հավատան դրան, լինելու է։ Ուժեղ եղեք, դուխով տղեք ջան, դու կնդե մեր սահմանն եք պահում, մենք էլ ըստեղից ինչով կարողանում ենք օգնում ենք, ձեզ ուղարկում ենք, դի մի բուրազ գնենք, մեր սահմանները պահենք, հաղթանակը մերն է լինելու։ Եվ հաղթելու են, ուրիշ տարբերակ չկա։ Սա Զինուժի հատուկ թողարկումն էր, մենք շարունակում ենք աշխատել շուրջօրյա ռեժիմով, խաղաղություն Արցախին և հաղթանակ մեր հզոր բանակին։